Վաղը մեկնարկել է արտաքին գործերի նախարարի այցելությունը, աշխատանքային այցելությունը Արցախ, այցի շրջանակն եմ, կարծեմ մոռացանշեմ, որ նախարարը հանդիպելու է Արցախի նախագահ Բակո Սահակյանին, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի հետ, արտաքին գործերի նախարար Մասիս Իսմայելյանի հետ, ինչպես նաև Պարքև Սրբազանի հետ է հանդիպում նախատեսված, տեղի ունենալու նաև մի շարք այլ միջոցառումներ այցի շրջանակներում։ Եվ եթե նկատել եք, սա կանոնավոր գործառույթ է, որը մշտապես իրականացվում է Ադրբեջանի արտգործնախարարի հետ հանդիպումից առաջ կամ հետո, դա լինի թե Արցախի արտգործնախարարի այցերը Հայաստան, թե Հայաստան Հանրապետության արտաքին գործերի նախարարի այցերը Արցախ, և սա իրականացվում է Արցախն առավել ներգրավված պահելու գործառույթն իրականացնելու մեր նպատակից, այս ամենը բխում է մեր այդ նպատակից, Արցախին առավել ներգրաված պահելու, սակայն սա որևէ կերպ չի փոխարինելու Արցախի անմիջական ներգրավվածության հարցին։ Եվ բնականաբար այս հանդիպման ընթացքում նույնպես անդրադարձ է կատարելու նաև Վաշինգտոնյան հանդիպումների ժամանակ քննարկված հարցերին, և այդ հարցերը նաև քննարկվելու են Արցախի ղեկավարության հետ։ Բովանդակային բանակցությունների եզրույթը կիրառվում է նման բանակցությունների համար համապատասխան մթնոլորտի ձևավորման անհրաժեշտության համատեքստում, այսինքն դա նշանակում է, որ պետք է շարունակել քայլեր ձեռնարկել նման միջավայր ձևավորման ուղղությամբ, և այդ գործընթացում առաջնայինը խաղության նպաստող միջավայրի ձևավորումն է, այդ թվում ռիսկերի նվազեցման և միջատեպերի հետաքննման և դրանց արձագանքման մեխանիզմների փոխվստահության ամրապնդման միջոցառումների ներդրման միջոցով։ Սա ևս մեկ անգամ ընդգծում է, որ խաղությանը նպաստող միջավայրի ձևավորումը առաջնահերթություն է մեզ համար, քանի որ մենք չենք հավատում, որ հնարավոր է արդյունավետություն արձանագրել բանակցային գործընթացում, եթե կա տեղում միջադրության լարում։ Այն ենթադրությունը, որ Հայաստանը կարող է բանակցել սպառնալիքի ներքո, շատ վտանգավոր ենթադրություն է, ես կասեի, որովհետև Հայաստանը միշտապես խոսել է խաղության դիրքերից, Հայաստանը խոսել է բոլորի համար ընդունելի լուծում գտնելու դիրքը, անհրաժեշտության դիրքերից, սակայն սա չի նշանակում, որ Հայաստանը խաղության համար պատրաստ է գնալ միակողմանի զիջումների, որոնք վտանգի տակ են դնում Արցախի ինքնորոշման իրավունքը և անվտանգությունը։ Գիտեք, այն ենթադրությունը, որ միակողմանի զիջումների սցենարը իրական է, իրականությանը շատ բացառվում է և իրականությանը չի համապատասխանում։